Այդ ջան բարև։ Հուսով եմ լավ եք։ Այսինքն ոնց կարաք լավ լինեք, ես իմ ասածին էլ չեմ հավատում։ Մի երկու հարցով զրուցեմ ընկերներիս հետ։ Ուրեմն երկու օր առաջ, թե մի օր առաջ գրել եմ, կամ մենք հայերով մեր երկիրը շրջաններից ազատագրելով գալիս մաքրում ենք Երևանը թշնամուց, կամ թշնամին է շրջաններից գրավելով գալիս հասնում Երևանի իր գործակալներին։ Ուրեմն այս խոսքերը, որ երևի կարծում եմ շատ պարզ հայերենով գրած է, հա, որ շրջաններից ենց մաքրելով գալիս ենք Երևանը ազատագրում ենք, այսինքն ամբողջ Հայաստանը պետք է մասնակցի Երևանի ազատագրմանը, եւ հիմնականում ուրեմն մեր կանայք նենգափոխելով գրածս տարբեր ուրեմն բաներում տարածում են, եւ շատ իմ կողմից նույնիսկ հարգված մարդիկ, անհասկանալի, այլ ինչի եք սիրում ամեն ինչի մեջ մազ եք ման գալիս, էլի ամեն ինչը նենգափոխեք, դուք ձեր մտածած, ձեր ուրեմն պատկերացրածով, ձեր ուրեմն երևակայություններով ոնց մտածում եք, ինձ մարդու ասածները նենգափոխեք ու ներկայացնեք, բոլորը գրում են, բայց չէ, պիտի Երևանը մաքրվի սկզբից, իսկ դա ի՞նչ է գրած, նորից եմ կարդում, կամ մենք հայերով մեր երկիրը շրջաններից ազատագրելով գալիս մաքրում ենք Երևանը թշնամուց, կամ թշնամին է շրջաններից գրավելով գալիս հասնում Երևանի իր գործակալներին։ Ուրեմն լսեք, այստեղ ես երբեք կյանքումս ոչ երևանցի, ոչ գյուղացի, ոչ բան չեմ ուրեմն այսպես տարբերակել, իմ համար հայ է, ես նույնիսկ արցախցի, իջևանցի, ապարանցի, լեննականցի, երբեք չեմ տարբերակել, չեմ տարբերել իրան, իմ համար հայը հայ է, դրա համար գրել եմ հայերով, որտեվ Երևանում էլ ծնված գեղցիներ կան, գեղցի բառը գյուղացին չի, գեղցին դա մի ուրիշ բնորոշում է, Երևանում էլ ծնված բոշեք կան, շատ, Երևանում էլ ծնված թշնամիներ կան, եւ նույնը դրսում, հիմա ձեզ մի հատ փաստ ասեմ, նեղանալ չլինի, ուրեմն երևանցին չի բռնել, իջևանից եկածին ընտրել, հա, երևանցիներով չգնացին ընտրեցին, դուք էլ շրջաններում ասիք դեն ընտրել եք, հիմա ի՞նչ տարբերություն, իջևանից եկի, ապարանից եկի, թե հենց Երևանի կենտրոնում, ասենք հյուսիսային պողոտայի կողքն էր ծնվել, այն նենգ, սրիկա, ճիվաղ, ստորակարշ արածը, որ այսօր իշխանության է, բայց քանի որ ազգովի մասնակցել են, հիմա չեք կարա ձեռներն այդ լվակ, ամեն ձեր մոտ գալուց ուրեմն ոչխար մորթեք ոտերի տակ, լպստեք ոտները, ջուջուն բուջուլը ուտեք, հետո էլ ասեք Աղբեջան, երևանցիներ, դե գնացեք դրա հարցերը լուծեք, երևանցիներ տենց հասկացողություն ընդհանրապես չի եղել, բոլորս էլ էստեղ եկած ենք, ես երրորդ ցերունդ եմ, բայց դա կապ չունի, ամեն մեկ ինչ որտեղ ծնվել է, մի մոռացեք, որ Երևանը ինչ որ ժամանակ ընդհանրապես հայ չի եղել, այսենց վիճակներ է եղել, թույլ ենք տվել, եկել են Երևանը ուրեմն հայազրկել են, ոնց որ հիմա են ուզում անեն մեր թշնամիները, բայց չի էլ լինելու նենց, որ գիտեք ինչ կա, մենք եկանք 18 թվին, հիշում եք սենց պլակատները, Արզնին ձեր հետ է, Իջևանը ձեր հետ է, Ապարանը ձեր հետ է, Գյումրին ձեր հետ է, ես ինչը ձեր հետ է, եւ հիմա ասել դե Երևանցի գնացեք դրան հանեք, ախպեր, արդեն եկել ա մեր հետ, ձեր հետները տալիս ա թշնամուն, բոլորով պետք է մասնակցենք, եւ այդ գրածը հենց այդ է նշանակում, շատ պարզ ու հասարակ, այո, այս էլ պետք է գանք մաքրելով, որտեղ այսօր իրա հիմնական հենարանը մնացել են հենց շրջանները, մի մոռացեք, որ Երևանում 40%-ի 9%-ն ա ստացել, 40%-ի 9%-ը, նույն ԿՊ կոչվածը, իս շրջաններում նայեք ինչ ա կատարվում, հա, ձեր մարզպետներին, ձեր գյուղապետերին նայեք, ու նայեք ոնց եք գնում ընտրության, ու նայեք ընտրության թվերը նայեք ձեր գյուղերում նայեք ինչ է կարել, եւ դրա համար մաքրման պրոցեսը, այո, պետք է ամբողջ շրջաններից այսպես սկսվի, գա համախմբի, բոլորը պետք է գան մասնակցեն, բոլորը, Աշոտքից պետք է գան մասնակցեն, Մեղրից պետք է գան մասնակցեն, բոլոր տեղերից բոլորը պետք է գան, այս ազատագրումը մեր երկրի կատարենք միասին, ոչ թե ասեն, հա, դա Երևանում փոխեք, դա Երևանում այդ կառավարության մեջ, եւ այս այնորը մեր դատի ժամանակ եկել են ուրեմն այդ բանի պահապանները, պահապանակն է, պահապան են, ինչ միլիցեքը ոբշում, եկել են Արարատի էսիշ գյուղից, Արտաշատի էսիշ գյուղից, ես իմ որ գյուղից, բայց ո՞վ են,
Vor ekel en mer Yerevantsineris, mer Yerevani mer jartelov tsetselov dre avtonere taren hazelin mitsekin. Mes tanognen en. Et menak jartel banits en gali. Amen yekitek barekam unek ste. Karavarutsyan mech en, kesa sherjanneris en. Inchi ek sakhal mektabanum asatses. Ամբողջ բոլորով միասին պետք է անենք եւ այո պետք է սկսի շրջաններից որտեւ իր հենարանը շրջաններում որտեւ Երևանի փորձը երբ որ Երևանցիները թեկուզ 30-40 հազարով դուրս են գալի փողոց չնայած այնտեղ մի 10-10% են շրջաններից էլ գալիս են բայց դա բավարար չի այսինքն համազգային պետք է լինի ազգային ազատագրական պայքար պետք է լինի ոչ որ 18 թվականի դե արի միացա կոպիտ պետք է ասեմ Ոս 18 տարեկանին եկա դրիք թագին, նենց էլ 18 թվականին եկա դրիք թագին, նենց էլ պետք է բոլորով հանեն, բոլորով։ Բա ի՞նչ էի կարծում։ Բանից քշե գալ դեր գեղից հազնեիք դե ուրա կայք, բան խորոված դրոշակներ դնեիք, մարդ քսեիք ավտոյի տակ սիգնալները, բաները ի՞նչ է, օպեններով սիգնալները փակեիք տակ, մոնումենտի ճամփին երախոս սպանեիք, գնայք տուն ձեր համար ապրեք, հետո էլ երբ որ տենում եք ընկելեք քաքի մեջ Ձեր գյուղում նստեք սպասեք, հա? Կամ ձեր շրջանում, կամ ձեր քաղաքում, կամ բոլորով պետք է գաք, բոլորով։ Մեկ դեր գերել է, բայց սահմանները ու՞մ թողեն։ Հա, էհա, օհո, էս իշ քելացի միտք եք ասում արա։ Գլուխս տրակում արա, ամեն մեկին պիտի նստես, մանրամասը գրես, աղբեջան հետ որ ասում են, պիտի գան, չի նշանակում, որ սահմանապահը պետք է սահմանը թողի գա։ Ես ասենք այնքան դեպիլ եմ, հա? Դե իմը ասել էի դեպիլնովա։ Որ բիզնես ասեմ սահմանները թողեք, ախպեր եկեք ստե, որ բան անենք, ինչ ա։ Մեկտեն մեկտաբանը, որ ես իբր թե ասում եմ սահմանները թողեք, եկեք, արա սահմանները տվողի հարցը չլուծեք, այտենց հարց չի լուծվելու, այդքանը անկաժների տողարը, չտեսակ Արցախը ձեզ պարս չէ, բանը, Կապանը, մյուսը ձեզ պարս չի, Չեք հասկանում ինչ է այդտեղ նշանակը, ինչ է նշանակը։ Ասենք ես պետքան անհասկացող այդքան այս կյանքը զիզուր եմ ապրել, որ հիմա ասում եմ կան այդ խնդրում եմ էլի աղբոր նման էլի։ Մի հատ կոպիտ բան պիտի ասեմ բոլորին չի վերաբերում, ասում եմ Աստված ինչի կողը ընտրեց կնոջը սարկելու համար, ասում եմ միակ բանն է, որ մեջ ուղեղ չկար, որտեվ հիմա կվիրավորեն, բայց այնքան խելացի, այնքան լավ, բայց Մի հատ որ մտածում եք, մի բան գրում եք, էլի հերիքա ներվայնանում եք, անթադ պետք է մանավանդ կանայք, ասես ուզում են մի բան ցույց տան, որ չէ, դուք սխալ եք, ով ինչ գրի, մտնում են մեջ ու մի հատ պետք է տակես այդ բան անեն, ու իրանց մեկնաբանությամբ տարածեն, ու հետո մեկ էլ դեմ ես դա ավելի տարածում գտան, քան ասես բուն ասած եմ արդկանց։ Այդ էս խառնակչական, ոնց որ տան մեջ է կարում, հերիք եղա, բոլ եղա վարա։ Այո, բոլորը պետք է, բոլորը պետք է, ոնց որ բոլորը մասնակ, ես չեմ մասնակցել, ու գնացել եմ հատուկ, նայել եմ հատուկ, ովքեր է ոնց է մասնակցում, և ասել եմ 18 թվից, ինչի համար էլ դատվում եմ, 15 տարի այսօր ինչ դատում են, այսօր չեմ ասել, երեք չեմ ասել, ասել եմ այն ժամանակ, երբ որ ինքը ձեր համար կուրք էր, կուրք, երբ որ Աստված չկար ձեր համար, Աստված սենց այսենց գլխակով ես տե գրած դուխով, ձեր բոլորիդ համար, շատերիդ համար, 90%-իդ համար, շրջաններում 90% ձայն ահավակել, դենց որ ինձ մի ասել, մի ստիպեք ամեն ինչ ես դնեմ ու բան անեմ ինչա, էրեսներիդ տան, ես ընդունում եմ սխալը հասկացող մարդի, բայց սխալ ես գրում, դավաճանական ես գրում, պարտվողական ես գրում, այդտեղ որտե՞ղ պարտվողական, ձեր ուղեղի կարողությունների չափով մի մտածեք, երիք էլ բոլ եղավ, ինչքան զսպում ես ասպես չվերա, սրանից հետո հանում եմ ռադան եմ սաղին, ով որ այդենց ամեն մի գրածի տակ միատ փորձում է իր բանը ցույց տա, դուրս չի գալի ջնջևի դավայ, հաջող, այս ժամանակ չունենք, ժամանակ չի մնում ամեն մեկի նստենք ձեր լեզվով բացատրենք, ամեն մեկի համար չեմ նստելու, հայերին գրում եմ, հասկանում ես, քո ուղեղի չափով ես հասկանում, դավայ, Այդքան բան, այդ է ուզում ասած ընի, արա զզվստում են, տեսար բան կողքից էլ գրոն, տեսար ինչ գրես, ինչ անեմ, գնամ, ինչ անեմ, որ այդքան է հասկանում, այդքան է գրում։
Կարևոր բանը թողել ենք, ընկել ենք պարապ, սարապ, սաղուրը, սրան, նրան ենք բացատրում։ Հերիք է, ոչ մեկ էլ ոչ մի բան չեմ բացատրելու։ Նի միտքն է, ես ինչ գրում եմ, իմ մտքերից չեմ հրաժարվում։ Ինչ էլ ասել եմ կյանքումս արել եմ, ու լինելու է, ու լավ է լինելու, ու ահեո, հենց շրջաններն էլ գա, հենց շրջաններից էլ սկսելու է, հենց շրջաններից էլ սկսելու է ազատագրումը, հենց շրջաններից էլ սկսելու է ազատագրումը, որովհետև ոնց որ հենց մեր շրջանների մաքուր ու բան մարդկանց գնացիք, գլուխները խապեցիք, հեշտ է ֆռռցնել, ընդ մենակ հմեկու բան են, չեն նայում շատ մարդիկ, հմեկու Facebook, որը նույն բանն է, հմեկու Facebook-ը նույն բանն է, հանրային աղբանոց, որտև նորմալ լեզուն սկսել են չհասկանալ։ Պետք է անպայման կամ հայհոյա խառը, ես իմ ինչ ձևով ասես, որ ասեն հա խառը, ախ, այն վիրտուալ օնանիզմով, այն բազակի տարիքի բանը չխորանամ էլի։ Այդքան է, այսինքն ես իմ ասացի տերն եմ, կամ մենք ենք այսենց մաքրվելով գալիս ու վերջնականապես մաքրում է երկիրը, ամենածայրերից սկսած մաքրելով գալիս ենք կենտրոն, որ ծլկող էլ չլինի, որ պլստացող էլ չլինի, բոլորը պետք է պատասխանտան իրենց հայրենադավ գործունեության համար, բոլորը պետք է կանգնեն հայ դատի առաջ, բոլորը, այսօր մեր նրմաններին դատում են, դա հայ դատ չի, դա նույնն է, այսօր մեզ վերսեք ինձ Ադրբեջանը, գիտեք ինչ հաճույքով, ես կարամ հիմա 10,000-ատ բան ցույց տամ, բոլորը միջև այսօր մի վայրկյան չեն մոռանում, գրում են, որ վերջը հասնելու են ինձ, ու սենսոր գնա կհասնեն, ինչ չեն հասնեն, բոլորին կհասնեն, ինձից ենքան կարևոր մարդիկ կա, որ իրանք ուզում են հասնեն, ես ինչ եմ, ես եմ վերջերից երկրորդ երրորդ եմ, բայց եթե ինձ են այդքան գրում, ոնց են գալու հասնեն, պատկերացրեք նրանց համար ինչ կկատարեն, այսօր ու որ դատում են, դատարանում վերցեք, ու որ տեսնում եք այսօր դատում է, նույն մարդիկ են, ու որ Ադրբեջանը մեծ հաճույքով այսօր կդատեր, մեծ հաճույքով, ովքեր են, որ ուրախանում են, որ մեր նմաններին դատում է, ես ձեզ վիզս կտրեմ, դենք արեք, դենը թե արեք, տեսեք ովքեր, նույն ազգն է, ինչ որ ընդեգից են ցանկանում, նույնը այստեղ են ցանկանում, դենը թե արեք, տեսեք, այդ բոշա անցեղ թլպած ցեղերը, որ հայ ազգա ունի ու հայերեն խոսալու տակ թաքտված են, այո, եւ այդ ամեն ինչը վաղ թե ուշ հաջորդ իշխանությունը կլինի, թե մյուսը պիտի լինի, դենը թեյով պիտի իրավունք ունենաս մտնես իշխանություն, ծառայելու, դենը թեյով, կարգ չինի, եթե ազգային բանը ֆաշիզմ չի, բայց իմանանք ով անդեր, այո, ինչի չէ, բա ինչ, ես դել պիտի լինի, բա բոլոր բաներից հետ պետք այն, բայց իմանանք ով, ոչ թե թաքտված ծպտյալ հակահայ սրիկա ստորակարշ ոնց որ այսօր է, այդքան է։